Բարևձեզ, պարոն Պետրոսյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք դառնալ մեր առաջին զրույցին։ Մենք 2022-ը փակեցինք ծանրագույն վիճակում, Արցախը շրջափակման մեջ, և 23-ը սկսել ենք նույն վիճակում։ Տարեվերջյան մեր զրույցներում շատ մասնագետներ ասում էին 23 թվականը շատ ավելի ծանր է լինելու հայ ժողովրդի և մեզ բոլորիս համար։ 29 օր Արցախը շրջափակման մեջ է։ Ստեղծված իրավիճակի հետ կապված խնդրեմ ձեր տեսակետը ներկայացրեք։ Շնորհակալություն հրավերի համար, Մարիամ ջան։ Նախ ես կցանկանայի մեր հայ ժողովրդին շնորհավորել ամանորը և Սուրբ Ծնունդը։ Շնորհավորանքի ճիշտ տեղ կա, բայց այն հույսը նոր տարվա հետ, նոր տարվա գալիքի հետ հայը միշտ պահել է իր մեջ։ Եվ հիմա դες նշում ենք, որ 22 թվականը շատ ծանր էր և կանխատեսվում է, որ 23-ը առավել բարդ ու ծանր լինելու հայ ազգի, հայ պետականության և Արցախի համար։ Բայց որպեսզի իրապես ամբողջությամբ խորությամբ ընկալենք, Հայաստանն ու հայ ժողովուրդը ընկավ ծանր վիճակի մեջ 18 թվականից սկսած։ 18 թվականից ազգակործան պատվաստները գալով իշխանության երկիրը հասցրեցին այս վիճակի, ինչ որ մենք այսօր ունենք։ Հիմա 22 թվականի դեկտեմբերի 12-ից Արցախը գտնվում է շրջափակման մեջ։ Սա ոչ թե շրջափակում բլոկադա է, սա ցեղասպանություն է, որտեղ մենք լավ ենք հասկանում, որ ցեղասպանությունը իրականացվում է ոչ միայն էթնիկ խմբերի ֆիզիկական ոչնչացմամբ, այլև դրանց տեղահանման միջոցով։ Մենք ունեցել ենք դաժան փորձը ցեղասպանության 14-15 թվականների ժամանակ։ Հիմա այս վիճակում, ցեղասպանության վիճակում գտնվում է մեր Արցախահայությունը։ Այս վերջի շրջանում նաև ականատես եղանք այն իրավիճակին, որ արդեն գրեթե մեկ ամիս Արցախը գտնվում է շրջափակման մեջ, բայց ազգակործան այս պատուհասները որևէ քայլ չեն անում այս վիճակը հարթելու, այս վիճակը որևէ կերպ լուծելու համար։ Նույնիսկ մեկ ամսվա շրջափակման պայմաններում Արցախ ոչ միայն դեղորայք, այլև սնդամ ձեռք չի հասնում այն դեպքում, երբ Ադրբեջանի տարածքից ինքնաթիռները ազատ չվերթներ են իրականացնում Նախիջևանի տարածք։ Գոնե 2 կոպեկի համար այդ չվերթները գոնե դադարեցնեին, դա էլ չարեցին սրանք։ Սրանք համ լիարժեք ցույց են տալի, որ նրանք առհամարացում են հայ ազգի ճակատագրի առումով։ Ավելին, դեռևս հիմա արդեն շրջանառում են լուրեր, որ եթե չեմ սխալվում, փետրվարի 20-ի սահմաններում նոր համաձայնագիր են ձեռք բերում Թուրքիայի հետ բեռնափոխադրում իրականացնելու համար։ Բեռնափոխադրում, մի քանի Լաթվի, մի քանի Շորի, մի քանի կտոր ինչ-որ արժեքներ տեղափոխելու, գումար աշխատելու համար, նրանց բեռնափոխադրում են իրականացնում, թողելով հայ ազգի 120,000 բնակչությանը սովամար լինելու վիճակի մեջ։ Սա է այս իշխանությունների այսօրվա վարած քաղաքականությունը։ Չեմ հասկանում, մենք ինչքան կարող ենք բացահայտել այս զոմբիացած շեղբարը արդեն չենք էլ կարողանում օգտագործել։ Զոմբիացած մասային, որ հասկանան, արդեն աղետը ամբողջ հայ ազգի վրա է կախված։ Գիտեք, կարծես թե այն աղետից առաջ մարդիկ թմրի մեջ են ու չեն հասկանում, որ աղետը արդեն եկել է Հայաստան։ Չէ, որ Արցախը կորցնելով Հայաստանն են կորցնում։ Ասում են Սյունիքը, միայն Սյունիքը չէ, Հայաստանն են կորցնում։ Մենք կարծես թե թմրի մեջ վիճակում սպասում ենք, երբ է աղետը ամբողջությամբ կորցանալու մեզ։ Քաղաքի կենտրոնում սրճարաններում նստած խնջույքներ են իրականացնում, ինչ որտեղ ենթագիտակցաբար նաև հասկանալով, որ աղետը հասել է արդեն Հայաստան ու Երևան։ Սա դեռ լիարժեք չեն հասկանում, և խորը ըմբռնման պայմաններում պետք է կարողանան ճիշտ վերլուծել առանց այս իշխանությունների հեռացման Հայաստանը, հայ ազգը ապագա չի ունենա։ Արցախում այսօրերին մենք տեսնում ենք, որ նախագահ չկա, մանրամասնության ասենք, և այնտեղ որոշակի գործողություններ իրականացնող Ռուբեն Վարդանյանն է։ Վերջին հայտարարությանը կուզեմ անդրադառնալ, որ ասել է ռուս խաղապահների միջոցով հումանիտար բեռը թանկով վաճառվում է, մտածում եմ, սա հայտարարություն է։ Նման արտահայտություն է։ Երբ նաև որքան է Ռուբեն Վարդանյանը շարունակելու չխոսել կամ անվանական չխոսել այն մարդկանց մասին, որոնք այդ իրեն հասցրել են այս աղետում, այս հումանիտար աղետում շրջափակման սովի և այս աղետի մեջ։
Լսեք Մարիամ ջան, առաջին հերթին անդրադառնանք այդ ապիկարին, որը կոչվում է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյան, որին ժամանակին ես նույնիսկ ավելի արտահայտություն էի ձևակերպել, որ իրեն ավելի բնորոշ է, նա նույնիսկ ժեկի պետք չի։ Նա տեսեք ինչ է անում, ամբողջ Արցախի նախագահական ընտրությունները իրականացվեց Նիկոլ Փաշինյանի հրամանով ու նպատվելով, եւ անցկացրեցին Արայիկ Հարությունյան մի ավարտաշար սուբյեկտի, որ Արցախը միջև այսօր ռեալ կոնկրետ նախագահական իշխանություն չի եւ նախագահ չկա այնտեղ։ Եվ ասապիկարը անթակ ինչ ամեն ինչ անում է իր վրայից հեռու վանելու Արցախի հետ կապված յուրաքանչյուր խնդրեմ։ Եվ հիմա տեսեք, որպեսզի ամբողջ պատասխանատվությունը նորից իր վրայից գցի, նա Ռուբեն Վարդանյան սուբյեկտ ներկայացրեց Արցախի պետ նախարար Ռուբեն Վարդանյանը եւս համաձայնվեց։ Եվ հիմա հայտարարություն է անում, որ ես կարծում եմ շատ վտանգավոր հայտարարություն էր։ Եթե այդպեսի կան, պետք է դրանց անմիջապես ձերբակալել եւ մեկուսացնել։ Եթե այդպեսի անձիկ կան, որոնք բերում են ստանդարտներ եւ ստանդարտներով վաճառում, դա չպետք է հրապարակապ ներկայացվեր, այլ պետք է այդ անձանց անմիջապես հայտնաբերել ու մեկուսացնել։ Ռուբեն Վարդանյան սուբյեկտի ռեալ կարգավիճակը ընկալելու ու նրա գործնեության հետագա նպատակները ընկալելու համար մենք հաստատապես մի կարծիք պետք է ունենանք, որ նա մինչև հստակ չնշի իր Արցախ մեկնելու, Արցախում գործնություն ծավալելու իրական նպատակները, մինչև ուղիղ չթիրախավորի Արցախը այս վիճակին հասցնող անձանց, իդեպես այսօրվա գործող ապիկար իշխանությունների, ես ապիկար բարոյական դավաճան իշխանությունների, մենք չենք կարող ընկալել նրա ռեալ իրական նպատակները։ Նա բոլոր դեպքերում շատերն ասում են, որ իր բոլոր բիզնես ոլորտները օտարել է Ռուսաստանից, եւ նաեւ Հայաստանում ասում են Ամերիկա բանկը եւս օտարել է, տեղեկությունները հստակ չեն, եւ իր բիզնեսը հիմա որտեղ է իրականացնում։ Շատ շատերի կարծիքով օդակապացուների Եվրոպայում, առավելապես Մեծ Բրիտանիայում։ Հիմա նրա գործնեությունը, որտիսի մենք հստակ պատկերացնենք եւ տեսնենք, որ նա իրական ազգային նպատակի հետապնդում, նա պետք է կոնկրետ հստակ ձևակերպի Արցախը այս վիճակին հասնողների անունները, պետք է հստակ ասի, հակառակ դեպքում իր նկատմամբ հասկացանալությունը մենք դեռևս կարող ենք ունենալ։ Հիմա Արցախում այնպեսի է հումանիտար աղետ է, որ Արցախում ցցել են որոշակի Պաղստանի ֆոնդից որոշ ապրանքներ տարբեր քաղաքացիներին, բայց այս տարիների ընթացքում չէին կանխատեսում, որ Արցախը կարող էր այսպիսի վիճակի հասնել։ Նույն Ռուբեն Վարդանյանը արդեն ավելի քան 2 գուցե 3 ամիս պետ նախարար է։ Միշտ քննարկվում էր, որ Բերձորի հետ կապված այլընտրանքային ճանապարհ պետք է կառուցվի։ Ադրբեջանցիները հրապարակավ ասում էին, որ իրենց մասնաբաժինը Բերձորի հետ կապված այլընտրանքային ճանապարհը կառուցել են։ Մինչև այսօր հայկական իշխանության կոչվածները կամ Արցախի իշխանության իշխանություն կոչվածները այդ այլընտրանքային ճանապարհի հետ կապված որևէ քայլ կատարել են։ Չէ՞ որ նման ձևակերպում կար նաև 2020 թվականի նոյեմբերին հայտարարության մեջ։ Եվ ի՞նչ էր պատճառը, որևէ գործողություն չարեցին եւ այսօր հաղետի եզրին կանգնեցրեցին 120,000 բնակչություն։ Ավելի ծանր տպավորություն է ստանում, երբ տեղեկանում ես, որ ծնողները կտրված են երեխաներից, երեխաները ծնողներից։ Իմ մտերիմներից մեկը ինձ տեղեկացնում էր, որ շրջափակումից մեկ օր առաջ մի երկու ընտանիք միջոցառմանը մասնակցել Երևանում, մանկահասակ երեխաները մնացել են Արցախում, իրենց տատիկի մոտ։ Եվ հիմա այդ մանկահասակ երեխաները չեն տեսնում իրենց ծնողներին։ Գիտեք, ես ավելին կասեի, տեսեք, կարծես թե մեր ժողովուրդը համակերպվել է այն ամենին, ինչ որ մատաղացու գառը սպասում են իր հերթին, իր մորթման հերթին։ Ժամանակին 16 թվականին, երբ որ ազգային բևեր կոչվածները, սասնածառ կոչվածները գրավել էին Երևանի կունդը, մենք ունեցանք մեկ սուբյեկտ, որի վարկակիցը գնահատվեց հերոսություն եւ անունը դրեցինք Հացբերող։ Անկախ նրանից, թե այդ սասնածառերը ովքեր էին, ովքեր չէին, այդ անձը իր կյանքի գնով, չէ՞ որ հրաձգություն էին բացել նրա մեքենայի վրա, իր կյանքի գնով հաց էր տեղափոխում շրջափակման մեջ գտնվող թեկուզ և տերորիստ անձանց համար։ Լավ, մի ամբողջ ժողովուրդ, 120,000 բնակչություն ունեցող մեր Արցախը շրջափակման մեջ է։ Միթե մենք չենք կարողանում այլընտրանքային որոշակի ճանապարհներով հումանիտար ինչ-որ օգնություն հասնել մեր Արցախի և ոչինչ չի արվում։ Եվ այսօր արդեն
գրեթե մի ամիս Արցախը գտնում է շրջափակման մեջ, անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանին ազատում են աշխատանքից։ Տեսեք, այս հարցերը բավականին կարծես թե գաղտնիության շրջանակի մեջ են գտնվում, բայց բոլորիս համար հայտնի էր, որ գոնե որոշակի բանակցություններ այդ առումով իրականացնում էր գեներալը, որը բավականին անցած ճանապարհ ունի, հերոսացած անցած ճանապարհ, պատերազմի բոլոր պատերազմում բոլոր պատերազմներում մասնակցած անց և հեղինակություն վայելող անց այսօր մեկուսացվեց և հեռացվեց բանակցությունների շրջանակից։ Նպատակը ո՞րն է։ Նպատակը ընդամենը մեկն է. Վիտալի Բալասանյանը իր սկզբունքային վարկակցով խանգարելու էր հետագա գործողությունների։ Կոկորդներին էր կանգնել բարի բունի մասով, որովհետև Վիտալի Բալասանյանը բոլոր դեպքերում չէր համակերպի Արցախ ամբողջությամբ հայաթափելու կամ Արցախ Ադրբեջանի կազմում տեսնելու առումով։ Հետևաբար նրանք մեկուսացրեցին Վիտալի Բալասանյանին և որպես անվտանգության խորհրդի քարտուղար նշանակեցին իրենց համար ավելի կանխատեսելի սուբյեկտի։ Սա է ամբողջ գաղափարը։ Տեսակ ինչ կեղտը պաշա սկսվեց իր անձի դեմ, որ տղտենկաներին հրապարակում, որ դնում էր բանակցությունների, իսկ ով ուրիշ պետք է գնել, կամ ինչ չեն գնում մյուսները, որ Բալասանյան էր գնում։ Ոչ միայն չէին գնում, նրանք հրաժարվում էին այդ մասնակցությունից։ Հիշենք, արտգործնախարար կոչված Արաբատ Միրզոյանը չգնաց Մոսկվա, Ադրբեջանի արտգործնախարարի և Լավրովի հետ հանդիպմանը, պատճառաբանելով, որ Արցախը գտնվում է բլոկադայի մեջ, շրջապակման մեջ։ Նման հիմար ձևակերպմամբ և չմասնակցել միջազգային այդ դիվանագիտական աշխատանքների, սա նշանակում է ևս մեկ անգամ ցույց տալ, որ իրենք բանակցելու ոչ ունակություն, ոչ ցանկություն ունեն։ Պարոն Պետրոսյան, ամեն հայտի խոսք է, չէ՞, որ երբ լրում են դիվանագետները, պայթում են արդեն։ Այո, երբ չկա դիվանագիտություն, սկսում է պատերազմ։ Եվ հիմա Արցախում գործնականում պատերազմ է։ Պատերազմական իրավիճակ է։ Սրանք հրաժարվում են բոլոր բանակցություններից։ Եթե Արցախը գտնվում է ձեր կարծիքով բլոկադայի մեջ, հետևաբար պետք է մեկնել Մոսկվա և այդ հարցադրումները դնել կոնկրետ Լավրովի և Ադրբեջանի արտգործնախարարի առաջ։ Կոնկրետ պահանջներ, թե պետք է բացել, չէ՞ որ նման բլոկադա իրականացվում է ոչ թե բնապահպան կոչված սուբյեկտների կողմից, այլ պետական իշխանության կողմից է իրականացվում։ Մինչև հիմա այս իշխանությունները որևէ կերպ չեն տիրախավորում Ադրբեջանին։ Հիմա տեսեք, ընդունենք Լաչինի միջանցքը փակել և բնապահպաններն են, ընդունենք, ճակերտավոր բնապահպաններն են փակել միջանցքը, բայց եթե պետական իշխանությունը ադրբեջանական այդ պատվերը չի իրականացնում, կարող էին հանգիստ բեռնափոխադրում իրականացնել օդային ճանապարհով։ Եթե մինչև այսօր Ստեփանակերտի օդանավակայան որևէ ինքնատիպ վայրեր չկատարում, վախենալով ադրբեջանական զինված ուժերի տիրախավորումից, հետևաբար պետք է միջազգային կառույցներին և միջազգային հանրությանը հստակ ձևակերպել, որ այս շրջապակումը իրականացնում է ոչ թե ճակերտավոր բնապահպանների, այլ Ադրբեջանի ռազմաքաղաքական իշխանության կողմից։ Եվ սրանք հրաժարվում են բոլոր բանակցություններից։ Գոնե որոշակի բանակցություններ իրականացնում էր Վիտալի Բալասանյանի կողմից։ Նա էր բանակցությունների շրջանակը վերցրել իր ձեռքերը և ձեռքում և իրականացում էր բանակցություններ ռուսական խաղապահ ուժերի ղեկավարության հետ, թե ադրբեջանական կողմի որի հետ էր իրականացնում, այդ մասին մենք ռեալ տեղեկատվություն չունենք, բայց որոշակի գործողություններ նրա կողմից էր իրականացվում։ Եվ հիմա նրան մեկուսացնելով Ռուբեն Վարդանյան պետնախարարը հայտարարում է, որ իհարկե մենք գիտենք, որ նա բավականին լուրջ հեղինակություն է վայելում։ Սրանք շարունակելու են այս ազգագործան իշխանությունների հին ու նոր քաղաքականությունը։ Արցախում ամբողջ կառավարության կազմը հրաժարական է տրված։ Լավ, չգիտենք այդ նախարարները, որոնք ինչով էին զբաղվում, բայց բոլոր դեպքերում ամեն մեկ իր ոլորտում որոշակի աշխատանք կատարում էր։ Եվ հիմա կառավարության ամբողջ կազմը հրաժարական ներկայացված կազմը փոփոխվելու նորերով։ Նորերը ինչ են կոչվելու։ Հին թե նոր, ինչպես այս իշխանությունները դրեցին հների և նորերի բաժանելով ժողովրդին իրարդեմ չտամասնելով։ Սա է այսօրվա իրավիճակը և Արցախը այսօր կործանման եզգին է, ցեղասպանություն է իրականացում Արցախում և պետք է արթնանալ վերջապես։ Մենք ասում ենք շրջափակումի, շրջափակման մասին է խոսքը, երբ մի ամիս դեղորայք սնդամթեր չի ասնում։
Պարոն Ղազարյան այսօր մեր առաջին հյուրն է եւ ասած մոռացել բլոկադա շրջափակում տերմինները։ Արցախը հանձնված է այլևս։ Սա ողբերգություն է եւ մենք այս իրականության մեջ ենք։ Եվ հենց հետո դիմեց այս ունեցիններ, այ հայոց զորի բնակիչներ, այդ որ հանգիս նստել է։ Չգիտեք որ հետո այնպես լավ է, ոչ մի երկի մեզ հասնի Երևան։ Ես պարոն Ղազարյանի այն մտքի հետ, որ սա իրոք հանձնման գործընթացը արդեն ավարտին են հասնում, ես համաձայնվում եմ իհարկե, եւ ոչ թե շրջափակում է սա։ Եվ ժամանակին մենք որ ասում ենք, որ Սյունիքն էլ են տալու, որ 21 կիլոմետրանոց ճանապարհը տվեցին, դա էլ չհասկացան։ Հասան միջև Ջերմուկ։ Հիմա նույն արտգործնախարարը Ադրբեջանի հրապարակով ասում է, որ 8 գյուղերը եւս պետք է հանձնվեն, պետք է հանձնվեն իրենց։ Եվ այս պատուհանները մի անգամ չեն արձագանքում։ Լավ, որ գյուղերի մասին է խոսքը, ի՞նչ անկլավների մասին է խոսքը։ Եթե անկլավ մեր Շահումյանը, մեր Արցախյանը, եթե այդպիսի անկլավների մասին է խոսքը, դուք տեսեք այս իշխանությունները ի՞նչ են անում։ Բոլոր մեգադրանքները ուղղում են Ռուսաստանի վրա։ Ես ռեպլիկի կարտով խնդրեմ նաեւ ձեր խոսքում շարունակեք անդրադառնալ հարերգեր պլազմաբազային մոտ ցույցի բերերը։ Գիտեք, նախ այն ոստիկանական բյուրտ ուժ ձևակերպումը դուրս բերենք այս հարցից, որտեղ եթե մասնակիցներից շատերը տեղյակ չեն, որ այս միջոցառումը, այս ակցիան Սաստանցարել կոչվողը կամ ազգային բևեր կազմակերպություն թե կուսակցությունը համաձայնացրել է իշխանության հետ, դա կարելի է։ Մասնակիցները շատերը պարզապես տեղյակ չեն, որ դա համաձայնացված է։ Եվ եթե տեսնում ենք, սա մի շրջանակի մի տեղից կառավարվող ընթացակարգ է, 102-րդ բազայի շրջապակման ակցիան եւ Լաչինի միջազգը փակելը, սա նույն տեղից կառավարվող, նույն տեղից պատվիրված գործողություն է։ Եվ այդ պատվիրատուն Նիկոլ Փաշինյանն ու Ալիևն են միասնական որոշում։ Դուք կարծում եք Նիկոլ Փաշինյանը տեղյակ չէ, որ Բերձորի ճանապարհը փակում են։ Դուք կարծում եք տեղյակ չէ, որ ակցիային իրականացնելու 202-րդ բանակը փակելու առումով, շրջափակելու առումով։ Սրանք այն քայլերն են, որոնք 18 թվականից սկսած գալով իշխանության փուլ առ փուլ իրականացնում են։ Սրանք քայլերից այն ռեալ գործողություններն են, որ ամեն ինչ անեն ռուսական բազան դուրս բերելու և խաղապաներին Արցախից վրընդելու համար, որպեսզի ամբողջ Հայաստանը, Արցախ արդեն իհարկե մենք ցավով ենք արձանագրում, որ աղետ է եւ արդեն հանձնել են Ադրբեջանին, բայց Հայաստանն են հանձնել։ Եվ այս պատմվածքները, որ ակցիան իրականացում 102-րդ բազայի դիմաց, լավ, մի այլ ընտրանք առաջարկում են, ում հետ պետք է ռազմավարական դաշնակից լինի Հայաստանը, Եվրոպայի, Ֆրանսիայի, Ամերիկայի։ Չեք տեսնում, ի՞նչ դեկլարատիվ հայտարարություններ են անում։ Իսկ Ալիևը ցկած ունի միջազգային կառույցների այդ հայտարարությունների վրա։ Մի ամիս է ժողովուրդը գտնվում է սովամահության եզրին, աղետ է արդեն ամբողջ Արցախում, միայն հայտարարություններով են բավարարվում։ Մենք հիմա ասում ենք, թե ինչի միջազգային կառույցները որոշակի սանկցիաներ չեն կիրառում, բայց ի՞նչ է արվում, որպեսզի սանկցիա կիրառվի։ Դեկլարատիվ հայտարարություններից հետո հիմա քննարկվում է փետրվարին եվրոպական 4-5 պետությունների հանդիպումը Ադրբեջանի նախագահի հետ կապված գազի տեղափոխման առումով։ Բուլղարիա, Ավստրիա, Ունգարիա, եթե չեմ, Սլովակիա, տնտեսական շահերն են այստեղ գործում։ Այդ մասին արդեն ունեցել խոսելու, որ Դրոմբոնի եւ Քաշենի հանքերը մայիս ամսին արդեն 3 միլիարդով Ադրբեջանը վաճառել է անգլիական ինչ-որ կազմակերպության։ Ես կրկին ասում եմ, արդեն ունեցել ասելու, որ ես կասկած ունեմ, որ այդ գումարից որոշակի մաս արդյոք դարձել այս իշխանությունների։ Ինչպես ձեռնականաբար դրանք փայատել են Նիկոլ Փաշինյանի հետ։ Եվ միթե գիտեք, Անդրանիկ մեր զորավարը ասում էր, թշնամին որպեսի քեզ հարգի, դու պետք է ոչնչացնես քո ներքին դավաճանների։ Այո, թշնամին այդ պայմաններում կարող է քեզ հարգել։ Գիտեք, ես խոսքի վրա ես նաև հիշեցի, Անդրանիկ Քոչարյան անց կա ինչ-որ ազգային ժողովում, որը չգիտես հին է թե նոր է, չգիտես հայ է թե հայ չի, սուգել է պետ բոլոր դեպքերում։ Նա անդրադարձավ Նեմեսիսի հետ կապված հարցին։ Ես կուզենայի նրա ձևակերպումը եւս մեկ անգամ արձանագրել, որ հայկական հերոսա եթերում էր առաջին տվականով էր, կարծես Պետրոսի հետ հանդիպման էր, եթե չեմ սխալվում, փորձեց
սահմանել Նեմեսիսի գործնեության տեսակի մասին կոնկրետ ինչ որ ձևակերպում տալ։ Եվ ասում է, որ Նեմեսիսը դա գործողություններ են, որոնք առանց Դավի եւ Դատաստանի մարդկանց են սպանում։ Եվ հորդորեց, որ ԱԱՑ-ն սկսի ուսումնասիրել հարյուրամյա պատմություն ունեցող մեր հերոսների հետ կապված պատմությունը։ Գիտեք, սա շատ լավարձականք է մեզ համարում։ Եվ պետք է Նիկոլա Պաշտ այդ ազգադավները հասկանան, թե Անդրանիկ Քոչարյանի այս մտքերը ինչին են ուղված։ Նեմեսիսի արդարացի ձեռքը ուղված է եղել ոչ միայն թուրքերին, որոնք հայ ցեղասպանությունը ներկայացրել, այլ Նեմեսիսի արդարացի ձեռքը հասել է նաև այն հայերին, որոնք դավաճանել են։ Դավաճան հայերին է հասել, եւ իրենք այդ վախ արդեն ունեն իրենց մեջ, մտածելով, որ Նեմեսիսի արդարացի ձեռքը նրանց հասնելու է, եւ ես հույսով եմ, որ նրանց հասնելու այդ արդարացի ձեռքը։ Ուղերձը տեսակ Պաշինյանի։ Գիտեք, ես չկարողացա ամբողջությամբ ինձ զսպել, որպեսզի կարողանայի լսել նրան։ Ես կարողացա անկալել, որ նա ամբողջ ելույթի մեջ Արցախ բար պարակապություն ընդհանրապես օգտագործեց։ Օգտագործեց Լեռնային Ղարաբաղ, Լաչինի միջանցք, օգտագործեց խաղաղության էլի կերտ գաղափարախոսությունը։ Եվ իր մեղքը ձևակերպել էր հետևաբար, եթե ինչ որտեղ մեղավոր ենք, այն անգիտակցաբար սիրուց է դա առաջացել։ Այսինքն ստոր ձևակերպում, էլի, խախտել ինչ որ վրիպումներ են ունեցել իբրև թե, իբրև թե ինչ որ սխալներ են ունեցել, բայց դա կատարվել է այն մեծ սիրո պատճառով, որ ունի դեպի ժողովուրդը։ Լավ է, ժողովուրդը վերջնականապես չի կարող հասկանալ ծրագրից մարդասիրությունը։ Հոգեբանները դրա դեմքին նայելով, աչքերի շարժումներն ու ժեստիկուլյացիային նայելով գտնում են, որ նա լուրջ անհավասար կշիռ վիճակում է։ Եվ դրա հետ պետք է զբաղվեն ոչ թե քաղաքական գործիչները, այլ նրանով պետք է զբաղվեն հոգեբանները։ Եվ այս անձը երկիրը հասցրեց կործանման եզրին։ Ծանրագույն օրեր են, ժամանակներ են մեզ սպասվում։ Փաշինյանն իր խոսքում ասաց, չունենք դաշնակիցներ, դրանց հետ ինչի՞ց է։ Գիտեք, դաշնակից ունենում են այն երկրները, որոնք ունենում են ազգային իշխանություն, պետականամետ իշխանություն։ Դաշնակիցների հետ կապված անընդհատ սրանք խոցելի հարաբերություններ ստեղծեցին Ռուսաստանի հետ։ Հիմա ռեալ դաշնակիցներից մեկը Իրանի Հանրապետությունն է։ Եվ մինչև այսօր ռեալ կոնկրետ հանդիպումներ Իրանի իշխանությունների հետ չեն իրականացնում։ Իրանը միակողմանի հայտարարություն է տարածում, որ թույլ չի տալու իր հարևան երկրներում տարածքային որոշակի սահմանային որևէ փոփոխություն։ Այս պայմաններում նրանք մեկուսացված են պահում իրենց Իրանից և ամբողջ մեղքն ու թիրախավորում են ռուսական ռազմաբազային և ռուսական ուժերը։ Եթե խաղապահ ուժերի գործնեությունը այլ է եւ ռազմաբազայի գործունեությունը Հայաստանի տարածքում այլ։ Եթե խաղապահ ուժերի միսիան այն է, որ երկու կողմերի միջև կանգնել եւ ապահովել ողջարարում չէ, ապա հայ երկրորդ բազայի ամբողջ գործնեությունը տարիներ շարունակ եղել է Թուրքիայի սահմանների հետ կապված Հայաստանի պաշտպանության անվտանգությունը։ Նրանք Հայաստանի պաշտպանում են Թուրքիայից։ Լավ, հիմա ռազմաբազան դուրս գա, խաղապահները դուրս գան։ Դու կարծեք հաստատապես համոզված եղեք, որ մեկ շաբաթ հետո Արցախը իրապես գործություն չունենա։ Բնակչությանը կան ֆիզիկական զտման իրականացնեն կամ կտեղանան։ Թուրքիայի սահմանը ով է պահելու։ Այս ազգակործապատվաստները հայտարարում են, որ բանակը ի՞նչ գործ ունի սահմաններին կանգնել։ Պետք է սահմանապահ զորքերը կանգնեն։ Բայց պատերազմական երկրում, պատերազմի մեջ գտնվող երկրում սահմանապահ զորքը կարող է ապահովել քո երկրի անվտանգությունը։ Սրանք հիմնովին կազմակերպեցին երկրի անվտանգությունն ու ամբողջ բանակը։ Եվ ես մեկ բան հիշեցի, դեկտեմբերի 28-ին թե 29-ին Հայաստանում տեղ ունեցավ այսօրվա հերոս մրցանակաբաշխություն, եթե չեմ սխալվում։ Հա, մեր օրերի հերոս։ Մեր օրերի հերոս։ Գիտեք, մարդ նայում եւ ոչ թե արդեն զարմանում, զզվանք առաջանում այն տարբերակից, որ այսօր մեր 44-օրյա պատերազմի հերոսները չեն խրախուսվում, նրանց անունը չի հնչեցվում,
Եվ ստահակները մինչև այսօր 5000-ից ավել զոհերի անունները չտվեցին։ Ունի սեպտեմբերի 200-ից ավել զոհերի անունները չեն տալիս, որ մեր ժողովուրդը հասկանա ովքեր են իրենց կյանքը դրել հայրենիքի համար։ Եվ հիմա մեր ժամանակի հերոս են կոչվում անհասկանալի սեռային պատկանելություն ունեցող ինչ-որ դիզայներներ, ինչ-որ կոշկակարներ, ինչ-որ բիզնեսմեն, եւ նրանք կոչվում են մեր ժամանակի հերոսները։ Դա փոքր է միջին բիզնեսմենները, ասենք հա, ապրեք, գործեք անում, բայց եթե դա այն իրականությունը, որ մենք ունեցել ենք այսպիսի տղեր, որոնք հայրենիքի պաշտպանության համար։ Որը դա համեմատելի չի, դա չի կարելի համեմատության եզրեր գտնել ու դիտել մեր ժամանակի հերոս, ինչ որ մի ոչինչ չասող բիզնեսմենին։ Լավ անում, թող աշխատատեղը բացի, բայց ի՞նչ ժամանակի հերոս։ Ժամանակի հերոսները այն տղաներն են, որոնք կան հայրենիքը փրկելու համար։ Հերոսները, որոնց դիակները անհայտ են մինչև այսօր։ Մենք այսօր ունենք 4 տասնյակից ավելի, եթե չեմ սխալվում, գերիներ, որոնք դատապարտվեցին ադրբեջանական դատարաններում։ Ես զարմանում եմ դրանց ծնողները, ոնց են գլուխները հանգիստ դնում, բարձին ու քնում։ Գերու նամակը, ես միշտ ասել եմ, դուք պատկերացրեք հայը գերության մեջ Թուրքի մոտ։ Գիտեք, եվրոպական կամ ամերիկյան երկրում չի, որ գերի է։ Հայը, ազգությամբ հայը, գերի է Թուրքի մոտ։ Սա ամենադաժան հետևանքները կարող ենք պատկերացնել եւ իրականացնում են մեր գերիների նկատմամբ, որոնք հիմա դատապարտել են դառել Ադրբեջան։ Չէ՞ որ նայեր ասում, թող մի երկու ամիս էլ սպասեն մեր գերության մեջ գտնվում։ 2 տարի անցել է 2 ամսից։ Լավ, դրան ծնողները ոչ են համակերպվում։ Չէ՞ որ մի երկու կոպեկի համար չի կարելի երեկայի արյունը վաճառել։ Տեսեք, Շիրակի Երևանացի ծնողները ուղղորդեց էլի իհարկե։ Դեսպանության մոտ հետո եկա։ Դե գիտեք, արդեն սրանք անսրկություն է, եթե կրկնում եմ, երեխայի այունը վաճառում են, գումարով իրենց բարեկեցիկ կյանքն են ապահովում, հետևաբար նրանց եւս մի 100-200 դրամով, 1000 դրամով կամ մի 100 դոլարով նրանց կհանեն լցեն նորից փողոց։ Գիտեք, եթե մարդը վաճառվում է, նա վաճառվում է ամեն անգամ ու անընդհատ։ Սա է միշտը։ Ես ժամանակին նաև արդեն ունեցի ասելու, գործակալներ անձը, այսօր մենք գիտենք, որ մեր իշխանությունների հիմնական մասը գործակալներն են եղել։ Գործակալը այն անձն է, որ գումարով տեղեկատվություն է փոխանցում։ Այսինքն նա պատրաստ է գումարով տեղեկատվություն փոխանցել իր տանիքի, իր ընկերների, իր հարազատների վերաբերյալ։ Միայն շալ է ստանա։ Բայց խոսքը 200 դոլարից դավաճանների մասին չի, պարոն Պետրոսյանը այսպես ենցի շոմի դրվագալիմա, մեկ է շուրկը դա մեր լուսանկարների դիմաց բանա, պետական գաղտիքավաճան։ Դա արդեն ազգային անվտանգության ապիկալության նշարն է, կամ դավաճաններ փնտրելու և դավաճանների քանակ ավելացնելու մուրուցքը, որպեսզի կարողանա նշանություններից հեռացնել դավաճանական այն բնորոշումը, որ մենք միշտ տալիս ենք։ Սրանք եկել են ազգը կործանելու, ցավով նորից արձանագրենք, Արցախը արդեն մենք չունենք։ Ցավով եմ դա ասում։ Բայց ելի ինչ-որ շանս կա բերելու համար։ Եթե մենք կարողանանք օր առ առ ֆրոնտել ազգային պետական շահի նվիրված ուժեր գան իշխանության, մենք կարողանանք Արցախի այդ փոքր հատվածը ևս բերել։ Գիտեք, նորից վերհիշենք պատերազմական օրերը, քարտեզները բոլորի աչքի առաջ են ժամանակին։ 44 օրյա պատերազմի ընթացքում վերջինաչափ 12,540 կիլոմետր հասնեցին Թշնամուն։ Բայց 44 օրյա պատերազմում ադրբեջանական զորքերը կարողացել էին ընդամենը ռազմական գործողությունների արդյունքում գրավել գրեթե 1,000 կիլոմետր։ Մնացած 11,540 կիլոմետրը առանց որևէ փամփուշտի հասնուեց։ Եվ մեր զինվորները 44 օր կարողացան կատաղի մարտեր մղել թիկունքում ունենալով դավաճան իշխանություններ։ Մինչև մեր մեջի դավաճանին մենք չոչինչ ասնենք, մենք ապագա չենք ունենա։ Նյութական նյութապաշտությունը հայ ազգին արդեն տանում է գործարման։ Ինչպես պարոն Պետրոսյան։ Գիտեք, այդ դեղատոմսը դեռևս որևէ մեկը հստակ չունի, բայց մի բան ակնհայտ է, դուք տեսեք, բազմաթիվ ընդդիմություններ կան, բազմաթիվ խմբեր, ուսակցություններ, շարժումներ, որոնք իրապես իշխանության դեմ ազնվորեն պայքար են մղում։ Այն ձևական արտախորհրդարանական ուժերի մասին չի, որոնք Նիկոլի կողմից պատվիրված ելույթներ են ունենում, բայց կարծես թե այս ուժերը, որոնք իրոք հայրենանվեր անձիկ են, հայրենանվեր մարդիկ,
հարցես թե մեկուսացված են գործում։ Եվ չեն կա, չի ստացվում այնպես, որ բոլորը մեկտեղ են եւ մի բրունց կազմելով կարողանան դուրս վառնել այս ապիկարներին։ Հույս ունենանք այս տարվա կարողանանք համախմբվել, հույս ունենք, որ համախմբման արդյունքում մենք կարողանանք վառնել այս ապիկարներին։ Սա ընդդիմության ներսում չէ պետք է որոշակի, այսպես ասենք, վերադասավորումներ լինեն, որովհետեւ ստերության չաջողվեց իրենց։ Չէ, իհարկե չաջողվեց, պետք է խոստովանել, որ չաջողվեց։ Չաջողվեց, որովհետև էլի մասնակված վիճակում էին։ Նիկոլ Փաշինյանը թուրքական քաղաքականությունը կարողանում իրականացնել, բաժանիթ որ տիրեց։ Նա իր գործողությամբ կարողացավ ինչ որտեղ անջղպետ ստեղծել նաև ընդդիմության շարքերը։ Ցավոք կա այսօր խնդիր ընդդիմության վերակազմավորման և նոր շունչ հավաքել ընդդիմության շարքը։ Նոր անձիկ, նոր դեմքերով, նոր գաղափարախոսությամբ։ Բայց գաղափարախոսության հիմքը եւ նպատակը պետք է մեկը լինի՝ արագ վռնդել սրանց։ Ուրիշ ճանապարհ մենք չունենք։ Շնորհակալություն։ Ես եւս շնորհակալ եմ։